Այս պեյզաժը հրաշք է բոլորի համար։ Կազակաշեն։ Մեր ժողովուրդը 90% գիտեն, անունը Կազակ է։ Որ կասեն Կազակ պապի, էս կողմ են կողմ էլի, չգիտեմ, որ էս անուն ունեն։ Անդագրով ես Գեորգի եմ ընդհանրապես, նենց Ժորա են ասել, ինչ որ արել եմ իմ հողի համար, իմ ազգի համար, մենակ պահեն, որ թուրքը չգա ստե վայելի։ Մանկության ցանկությունն էր, որ փոքր ժամանակ ամռան արձակուրդներ են դպրոցական մի տրուսիկով, ոտաբոբիկ, սոված փորով գալիս էինք էս կոլխոզի այգիները, թութմութ էինք ուտում, սև թութը գցում էինք երեսներից, էս կողերին մողերին գցում էինք, պապուազների նման, փորներս ենք կշտացնում, որտեղ էս մանկության երազանքը տեղ է, որ մեծանամ, ստեղ պիտի այգի գցեմ, տուն պիտի սարքեմ, ստեղ պիտի ապրեմ։ 23 տարեկան հասակում գնացի Պետերբուրգ, սիրեցի այդ քաղաքը, մնացի այնտեղ, ամուսնացա, ստեղծեցի ընտանիք, բայց իմ մանկության այն եղձերը միշտ ինձ ուտում էին, որ պիտի գայի, պիտի գայի։ Ու թոշակի անցնելուց հետո կնոջս հետ պայմանավորվել էի միջայլոց, որ ինքն էլ պիտի գա։ Ու արդեն եկավ այն, մի 9 տարի սպասեցի, գյուղացի Համբոյի տան կռիվների նման, որ Գեքորեն քաղաք են տանում, տեսա, որ ինքը մտադրություն չունի գալու, եկա ու սկսեցի աշխատել, ու անում եմ մինչև հիմա, Աստծո օգնությամբ այդքան բան սարքված է, աշխարհի բոլոր ծայրերը այդտեղ գալիս են, բոլոր կոնտինենտներից գալիս են, հիանում են, սիրում են, ինձ ասում են բարի խոսքեր, ես էլ թքվում եմ։ Միայն խնդիրն է, որ հեռու է կենտրոնից, գնալ գալը երկար է, ծանր է։ Ռուսերեն մի հատ ասենց խոսք կա, ասում են, ինչ գիտես անել, ասում է, на все руки от скуки։ Իմ աշխատանքային գրքույկում կա 35 записка, որ տարբեր մասնագետ, ամեն ինչ էլ արել եմ։ Ամեն ինչ։ Ամեն առաջինը բանվոր, սևագործ բանվոր, բեռնակիր, սլեսար, սվաղչի, պատշար, մալյար, հնոցապան, մեխանիկ, վարորդ, տրակտորիստ, մեր տակով, որ Բաքու-Երևան գիծն էր գնում, այդ գիծը իմի չկա, գիծը քարուքանդ են արել, վաճառել են, թալանել են։ Մի թուրքը մեզ ստիպում ա, որ մենք այս գիծը գցենք, ինքն էլ առանց ստուգման, առանց բանի գա, գնա Նախիջևան։ Դա մեզ ձեռ չի տա, որ մենք կորցնենք Սյունիքը, հիմնով ենք կորցնենք, որովհետև թուրքի նպատակն է, թուրքը գնում է Պարսկաստանի այն ճանապարհով գնում գալիս է։ Թող էլի գնա։ Իրանց Սյունիքն է պետք գրավելու։ Եթե այդ ճանապարհը այդ իրանց ուզած ձևով մենք իրանց տանք, հայերը ստեղից գնալու են, թուրքերը ստեղ լցվելու են, ստեղ արդեն Սյունիքի հարցը փակվում է։ Որտեղ Սյունիքը փակվում է, ոնց որ Ղարաբաղի ժամանակ ասում են, Շուշեն կորցնելուց հետո կորցնենք Ղարաբաղը, Ղարաբաղը կորցնենք, կորցնենք Հայաստանը, ինչ որ ասել է Մոնթեն, դա արդեն կատարվեց, Աստվածչանի հաջորդը լինի Սյունիքը։ Սյունիքու հետո Մեղրին։ Մեղրին հետո Հայաստանը։ Դրա համար պետք է համախմբենք, իրար սիրենք, իրար չնախանձենք, իրար օգնենք, իրար լսենք, որ կարողանանք տակից դուրս գանք։ Մենք չունենք լավ ղեկավարություն, որպեսզի համախմբի ժողովրդին։ Եթե ասենք ազգային ժողովում իրար ասում են գող փիսո, մեկ է քաչալ շունը, իրար երբեք ոչ մի բան չի լի։ Իրանք առանձին նստեն, ստեղ մի ազգ ենք, մի արուն ասում, իրար կդեն ասում, չեն կարող պայմանավորվել։ Ոչ մի բան չեն անում։ 7 տարի է մեր կառավարությունը կա, այդ ջրի հարցը կա, հեսա եկավ հունիս ամիս, ջուրը արդեն կհոսա, Արաքսը կգնա Թուրքի ծովը, մենք կմնանք առանց ջուր։ Այս ծառերը որ չորանում են, ինձ համար դա ամենասարսափելի իրավիճակն է, ես կգժվեմ։ Եկան կողքով անցան մի 20-20 մեքենա, ամեն մեքենա մի 100-200 հազար դոլարանոց իրար հետևից։ Մի 10 րոպե դրանց հոսքը չկա, ասեն թմբի վրա կանգնած է։ Ասեն ինչ է անում։ Ասեն ձեռով է անում էլի։ Ոչ թե սենց է անում, այ սենց է անում էլի։ Էլ դա, մինակ, ասում ենք կանենք։ Իրա պատճառով է, որ շատերը մեզանից երես են թեքել, այդ ինձ ասեմ։ Մենք պետք է իմանանք ում հետ ենք դաշնակցություն անում, ինչի համար եւ ուր են գնում։ Այդ դա մենք պետք է ստույգ իմանանք ուր են գնում։ Մեր հարևան Իրանը մեզ շատ հարազատ, սրանք են մեզ պահում հիմա։ Այս սահմանի հարցը իրանք են մեզ ավելի շատ պայքարում, քան մենք։ Իրանք, որովհետեւ իրանց էլ 20-25 միլիոն թուրք կա, ազերի, նրանք որ գետը անցան, առանց զենքի սենց կոխրճելով մինչև Բագրատաշեն կգնան կհասնեն։ Մեր ազգը շատ տաղանդավոր ազգ է, եղել, կա ու կլինի, բայց համախմբվածություն մեր եղել է տարբեր, ասենք, հենց Թուրքիայի վիլայեթներում, մեկը ասել է գնանք հանձնվենք, մեկը կռվենք, չի եղել համախմբվածություն, չի եղել, միասնություն չի եղել, հիմա էլ է շարունակվում։ Շարունակում է հենց կենտրոնից, հենց ազգային ժողովում, որ չեն կարող գան մի եզակի բանի։ Մեկը դավաճան, էլ մեկը սպեկուլյանտ, էլ մեկը կապիտուլյանտ, այդեն երբեք մենք ոչ մի բանի չենք հասնի։ Թուրքը միշտ ասել է, հայի վերջի խելքը իմը լիներ։ Թուրքերը մեր վերջի խելքը տարան։ Մենք պիտի ուժեղ լինենք։ Խելքները զոր տանք, զինվենք, այնց զենք պիտի ունենանք, այնց զենք պիտի ունենանք, որ իրանք վախենան։ Առաջինը դա պիտի լինի։ Պիտի հզորանանք։ Նոր արդեն այս բարեկամությունը սկսի։ Առանց հզորության ոչ մեկը, նվազին, ոչ մեկը չի սիրում, նվազին։ Ուզում է կինը տալի, ուզում է ամուսինը տալի։ Եթե հիմա դա բաց սա որ պիտի նվա, դա վատ է։ Պայմանագիրը խնդրելով չի։ Պայմանագիրը պիտի լինի երկկողմանի, հավասար, պարիտետ պայմաններում, որ մենակ խնդրող ասում են, «Էս տուր, տալիս է, էն տուր, սրան ստորագրի, սա պիտի անես, սահմանադրությունը պիտի փոխես», հենց տեղ արդեն իջացնում են ազգին, ղեկավարից սկսած բոլորին։ Ինքը ասում է, որ կռիվ չլինի, մենք պիտի գնա, նշաձողը պիտի իջացնենք, իջացնենք։ Բա ո՞վ է բարձրացնել, որ դու իջացնում ես։ Ինչքան իջացրեցին կռվից հետո, որտեղ պիտի պայմանագրի նոյեմբերի 9-ի գրված էր, որտեղ կանգնած էր, այնտեղ սահմանը։ Եկան հասան Ղափան, դրոշը դրել են Ղափանի աերոպորտի դեմը, մտել են Ջերմուկ։ Այնտեղից նայում են Ջերմուկը ոնց են այնտեղ բան անում։ Այդե երբեք պայմանագիր չի լինում։ Այն երեխեքը լրիվ նվիրվեցին, այն վերջի մամային, պապային զանգել, ասել, հեսա երկու վայրկյան ես թուրք արդեն մոտենում է, նրանք չիմացան, թե ինչ է մեր վիճակը հիմա։ Իրանք գնացին, իրանց կյանքը նվիրեցին, բայց մեր մեջ էլ մի սենց բան կա։ Մինչև մենք մեր ազգի մեջ ասեն, Ղարաբաղցին էսա, Մեղրեցին էնա, Աբարանցին էնա, Գյումրեցին էնա, մենք ենք մեզ յարլիկներ կպցնում իրար, ատելություն ենք սերմացնում։ Ինչքան մարդիկ են եկել, ես Ղարաբաղը շատ եմ սիրել, ինչքան իմ մոտ հյուրեր են եկել, բոլոր են տարել եմ Ղարաբաղ, ման եմ եկել, նրանց հյուրասիրությունով շուկա ես մտնում, արի մի հատ օղի խմի, արի ես մնից կեր, ես մեկը ձրի, ես ժանգալով հացը, տակ-տակ առկեր բան։ Իրար սիրել, իրար գուրգուրել, իրար օգնել, իրար հասնել, իրար նվիրվել, շատ երեխա ունենալ, նվիրել բանակին, կաշառներ չտային, որ բանակից իրանց տեղ, ես իմ երեխուն, իմ երեխան ծնվել է Պետերբուրգում, 92-93 թվին, որ Ղարաբաղ են առաջ պատերազմը գնում էր, մի օր գալիս եմ տուն, իմ ռուս կինը ասում է, «Լևոն, говорит, хочет поехать, это, Карабах воевать. Ты поговори с ним». Ես էլ ասեցի, «Ой, это я горжусь им, տղան տենց բան ա խոսում»։ Ինքը տանը չէր։ Իրեն եկավ, կանչեց սենյակ, ասա, ինչ ա եղել, ասում է, «Да, пап», ասում է, «А что? Я тоже хочу»։ Ասի, դու, ասի, «Сынок, ты подожди», ասի, «հալա իմ հերթն ա»։ Ես այն ժամանակ մի 50 քանի տարեկան էի, 47, 48 տարեկան, չեմ հիշում, ասի, ես պիտի գնամ, ինձանից հետո, որ պետք է լի, արդեն դուք կգաք։ Ջահելները 30-40%-ն են բանակ գնում։ Թող Իսրայելից օրինակ վերցնենք, ոնց են աղջիկները գնում, боевой ոնց են գնում, գնում են կռվում են։ Մեր աղջիկները դրանցից պակաս չեն մեր ազգի։ Իսկ տղաները, ծնողները տասնյակ հազարավոր դոլարներ տանում են, տալիս են իր երեխուն հիվանդ են հանում։ Այդ հիվանդ լակոտը, լակոտ եմ ասում, դրան պետք է ոչ մի աղջիկ չգնա, որ ինքը չի ծառայել, որ ինքը կոնդիցիա չի, ինքը ամուսին լինել էլ չի կարող։ Տղամարդը պետք է գնա կռվի, պաշտպանի իր մորը, իր քրոջը, իր երեխային, իր հողը, որ ինքը իրավունք ունենա տղամարդ կոչվելու։ Մենակ կին առնելով չի ինքը տղամարդ, ինքը պետք է իր հողն էլ պահի։ Մեր են հայդուկները ինչ որ արել են, արել չեն արել, որ հիմա սրանք ասեղ դաշբաշ անեն, ես կամ եկամ ցրեն իրանց բանի համար։ Այդպես տղեկ, տղաներ հերոսները պետք է ծնվեն, որ մեր ազգը դրանցով պարծենա, երգեր հորինի իրանց համար, ոնց են երգում Անդրանիկ, ոնց են երգում Գևորգ Չավուշ եւ մյուսները։ Դա դրան գալու ենք, ուղղակի ես կուզենայի, ես էլ տեսնայի դա, էլի։ Սողոմոն Թելերյանները պետք է ծնվեն, հիմա Մոթեները պետք է ծնվեն, Անդրանիկները պետք է ծնվեն, ծնվեն, որ իրանք սկսեն մեզ դուխ տալը, հոգի տալը, բարձրացնելը։ Չկա, հիմա այդ մարդիկ պետք է նորից ծնվեն, ու ծնվել են, հաստատ ծնվելու են։ Արդեն ծնվել են, արդեն նրանք մեծանում են արդեն։